Սեզոնային բնույթ կրողկաթի սակավությունը հանգեցրել է պանրի դեֆիցիտի։ Արդեն մեկ շաբաթ է Երևանի խանութներում հայկական արտադրության պանիրը չկա։ Երևույթը կատնամթերք արտադրող ընկերությունները բացատրում են կաթի քանակի նվազման։ Այսպես, եթե դեկտեմբերից մինչև մարտ ամսական արտադրվում էր շուրջ 20,000 տոննա կաթ, ապա մայիս-հուլիսին կաթի արտադրության ամսական ծավալներն աճում են գրեթե 3.5 անգամ և հասնում ավելի քան 70,000 տոննի։ Այդ պատճառով սեզոնային բնույթ են կրում նաև վերամշակվող ձեռնարկությունների կողմից գնվող կաթի մթերման գները։ Նման իրավիճակում վերամշակող ձեռնարկությունները թանկ գնով ձեռք բերված կաթի նվազագույն ծավալները գերադասում են տրամադրել այլ կաթնամթերքի՝ կաթ, մածուն, թթվասեր և այլն, իսկ ցածր գնով և մեծ ծավալներով մթերված կաթից պանրի պատրաստում։ Կաթնամթերք արտադրող ընկերությունները 2012 թվականին պանրի ծավալները նվազագույն քանակի են, որը չի բավարարում շուկայում պանրի սպառման պահանջները, սակայն խուճապի մատնվել պետք չէ, քանի որ երևույթը ժամանակավոր բնույթ է կրում։ Կաթի քանակները շատ քիչ են, այն բավականացնում է միայն ոնց որ կաթնամթերքի արտադրության համար, իսկ պանրի արտադրությունը մայիս-հունիս ամիսներին նորից կվերսկսվի, արդեն երբ որ ծավալները ավելանան։